Տեր Միայն քեզ Եկեք Սուրբ Երգիով Տեր Ընդունելու քո Սուրբ ոգու հպումը այսօր Տեր Ահա քո ժողովուրդդ քո առջևդ կեցած քեզ կերգրբակ է Տեր Եկուր եւ մաքրե Տեր իմացված ամեն տեսակի բղծություն Մաքրե մեր սրտերը, մեր մտքերը, մեր անձերը այսօր Տեր որովհետեւ մենք ապրենք քեզի հաճելի կյանքով քո սրտիդ համեմատ Հալելույա Փառք քեզ Հիսուս Տեր օգնե մեզի, որ մենք չցանցրանանք երկրպագել է Միշտ մնանք քո ներկայության մեջ Տեր Որովհետև երկինքը անվերջ կերկվի հալելույա Մեզի օգնե Տեր, որ մեր կյանքով երկենք քեզի հալելույա Շնորհակալ եմ Տեր, որ մեզի կտաս նոր հնարավորություններ Մեզի ողորմիս Տեր Շնորհակալ ենք Տեր Հալելույա Փառք քեզ Տեր Հալելույա Փառք քեզ Հիսուս ամենակարող Աստված Շնորհակալ եմ Տեր Տեր այսօր գաղութեմ ամեն մեկ լսողի համար, որբեսի ամենուն Տեր իմաստված սրտի ականջները բանաս Տեր, որբեսի այսօր լսելով լսենք և լսենք, տեսնելով տեսնենք և տեսնենք ու պարկը Տեր, որ չլա որ եկածմս պես եդերտանք Տեր, և մենք կեզ գուտանք ողջ պարկը, ողջ բադիվը, ողջ մեծարանքը, և Աստծո ժողովուրդը թողս է ամեն, հալելույա, Գրծածի չապ բարձր ծապար է դիրոջը Հալելույա Փառք քեզ Հիսուս Հալելույա Ամեն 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 Մինչև կնստիկ Կուզեմ Ձեզի իսել որ Փարապանությունը Ով կսիրե փարապանել Փարապանությունը զոհ է Գիտեք ինչ կնշանակե զոհ Զոհ կնշանակե որ դու քո անձը տաս Տիրոջը
Զոհը կնշանակի որ դու քու խնդիրներդ, քու վիճակդ մեկ կողմ տնելով կաս եւ ծափ տաս Տիրոջը, ասիկա զոհն է։ Կնշանակի որ դու ամեն ինչ դուրս ցկելով, ամեն ինչ մեկ կողմ տնելով գուքաս Աստծո ներկայության մեջ եւ կփարապանես, կծնծաս, կծապես եւ կերկես իրեն համար։ Ամեն, հալելույա։ Եվ գիտեք, երբ որ դու գնես այն զոհը, որ քեզ մեկ ուզվի, այն adեն զոհիդ վրա կրակ կիջնե։ Այն adեն գուկա Տիրոջ հետ հանդիպումը եւ մենք կմտնենք երկրպագության մեջ։ Եվ adե արդեն հանդիպում է Տիրոջ հետ։ Այսինքն երբ որ դու չես պարապաներ, դու չես կրնալ ունենալ իրական հանդիպում Հիսուս Քրիստոսին հետ, որովհետև կսկսի պարապանությունով եւ կվերջանա հանդիպումով։ Ամեն։ Ադորամար սիրտդ բաց այսօր պարապանե Տիրոջը, երկրպագե իր սուրբ անունը եւ սիրտդ բաց, որպեսզի այսօր ստանաս երկինքեն քեզի համար խոսք։ Ամեն։ Ուզեմ ողջունես Կովինիդ եւ նստես Աստծո սուրբ ներկայության մեջ։ Ամեն։ Սա այսօր Աստված ունի խոսք ինձի համար։ Կովինիդ սա այսօր Աստված ունի խոսք քեզի համար։ Եվ պատրաստեցեք ձեր սիրտը, ձեր անձերը, որբեսի ստանաք այնինչ որ երկնային է։ Գիտեք, ամենակարևոր ծառայությունները մեկն է։ Ամենակարևոր ամեն գիրագի կարևոր ծառայություն է, բայց այսօր յուրահատուկ այն ծառայությունն է, որ դու այսօրվա խոսքը լսելեն հետո դու ուրիշ ծևով գտիմավորես սուրբ ծնունդը։ Դու ուրիշ ծևով գտիմավորես 2020-ը։ Ամեն, որովհետև դարվա փոփոխությունը չէ, որ մեզի գործն է, այլ մեր որոշումն է, որ մեզի կբերե օրհնություն։ Ամեն։ Դարին չէ, որ մեզի կփոխե, այլ մենք ենք, որ մենք մեզի կփոխենք Հիսուս Քրիստոսով։ Ամեն։ Ադորմար այսօր մեծ արիտ է, որովհետեւ դու որոշումով եւ փոխված մտնես նոր դարի։ Ամեն, որովհետեւ ամենամեծ հրաշքն է, որ մարդը կփոխվի։ Ամենամեծ հրաշքն է, որ մարդուն սիրտը կփափուկնա եւ Տիրոջ ներկայությունը կվայելեինք։ Ադե ամենամեծ հրաշքն է։ Եվ այսօր կխնդրեմ քեզ որ ծառայող ես, ինչ ամեն գետրոնացումդ ըլլա Աստծո խոսքին վրա, ամեն գետրոնացումդ ըլլա Աստծո ներկայության վրա, որովհետև խոսողը մարդն է, հայտնություն տվողը դերն է։ Ամեն։ Կապ չունի ով է խոսողը, կապ չունի ինչ դարիքի է խոսողը, կարևորը երկինքեն դու ստանաս հայտնություն։ Ամեն։ Գիտեք, մենք արդեն երեկվա պես էր, որ գեցած այստեղ գսեի եկեք թիմավորենք 2019-ը, ով է դες համացայնը, որ ադի 3 էր, այնքան շուտ անցավ, որ չեք երևակայեր, ես նույնիսկ կսկամ, որ շատ մոդ էր ադիգա, այնպես, որ ժամանակը շատ արագ կանցնի, երբ որ ժամանակը շատ արագ կանցնի, կնշանակի, որ Տիրոջ գալուստը ավելի կմոտենա։ Ամեն, գիտեք, ժամանակները կարակնան։ Դուք գիտեք, որ ժամանակները կարակնան արդեն ամեն ինչ արագ է։ Ամեն ինչ մեկ են գլա։ Մեր հովիվին ասած եմ պես, մեկ հատ սենտ կողելով Չինաստան կհասնի ավետարանը։ Այսօր Տիրոջ գալուստը շատ մոտ է։ Եվ վերջին օրերուն սուրբ ավելի կսրբվի, պիղծ ավելի կբղծվի, փառք Աստծո ամեն մեկուց համար, որ այստեղ եք կնշանակի, որ որոշեր եք, որ ավելի սրբվիք։ Ամեն։ Հալելույա, փառք Տիրոջը։ Ամեն։ Գիտեք, այսօրվա խոսքը կապված է ծնունդի հետ։ Գիտեք, Հիսուս ծնավ, որպեսզի մենք չմահանանք։ Հիսուս ծնավ, որպեսզի դու ապրես։ Հիսուս չի ծնավ, որպեսզի մենք օրմնե եւ բարձավես հատ օրը անցնենք։ Եկեք մտածենք ասպանի մասին։ Հիսուս ծնավ, որ դու չմեռնես։ Եվ այսօրվա խոսքը այսպես վերնակրել եմ. մուտք դեպի իսկական ուրախություն։ Մուտք դեպի իսկական ուրախություն։ Գիտեք,
Երբ որ քու դունիդ մեջ գունենաս ծնունդ, երեխա գունենաս կամ քու հարազատդ գունենա երեխա, գիտեք դունի մեջ կմտնե ինչ, ուրախություն կմտնե։ Գիտեք եւ այդ ուրախությունը իսկական է, այդ ուրախությունը անverջ է։ Մենք այս տարի անցյալ դարվա մեր հովիվին խոսքը, որը ստացավ դարվա խոսքը, նոր ծնունդի տարի էր։ Գիտեք, այս տարի մենք ունեցանք ծնունդներ, ծնող, որ ունեցան երեխաներ եւ վերստին ծնունդներ ունեցանք։ Գիտեք, այն ծնողքը, որ ունի երեխա, ցեզի հարցնեմ, գա իրավիճակը ովևէ մեկ դժվարություն, որ գծկե քեզի ուրախությունը բացի քու at նվերիդ հանդեպ։ Չի գա, չէ՞։ Չի գա իրավիճակը կամ նեղությունը, որ քու ուրախությունը կրնա քողնա այն ուրախությունը, որ դու ունեցել ես ծնունդ։ Չի գրնարել։ Ամեն ճիշտ եմ, չէ՞։ Համաձայն եք դες։ Դու գնայիս, գիտես, շատ դժվարություններու մեջ կանցնես, մեկ հատ երեխայի հետ գնայիս, ամեն ինչ կմոռնաս։ Ով է դες համաձայնը։ Բայց գիտեք, երբ որ քու թրացիդ գունենա ծնունդ, երբ որ քու թրացիդ կամ հերու պարզապես բարեկամ մնե, եւ ինքը գունենա երեխա, դու նորեն ուրախանաս, այնպես չէ որ չես ուրախանար։ Բայց ադիգա իսկական չէ եւ հավիդենական չէ։ Երբ որ քու թրացիդ գունենա երեխա, դու ուրախանաս իրեն համար բան մեկ օր, ասենք ուրախանաս, նորմալ է, բիդ ուրախանաս։ Բայց երրորդ օրը արդեն բարձ գլա քեզի։ Իդ քու ցանկով ես, քու հոգերով ես, քու ամեն ինչով ես։ Այս ամենը ինչու ուսի։ Դու գիտեք Հիսուսի ծնունդը գրնա բերե իսկական ուրախություն, որ գապ չունի իրավիճակներն, գապ չունի դժվարություններն, որ գնմանի այն հարազատ քու զավագիտ, որ ուրախությունը իրեն նայելով չի վերջանար։ Եվ գա Հիսուսի այն ծնունդը, որ քեզի համար հանորեն ուրախություն է։ Բայց առաջին օրը, երկրորդ օրը եւ երրորդ օրը ամեն բան իդ նորմալ գլա։ Եթե դու որպես քրիստոնյա հոսնստեր ես եւ քեզի համար ծնունդը ուրախություն մնա Հիսուս ծնավ, լավ երավ ծնավ, փրկեց ալինձի, գահավադամ իրեն եւ այլն։ Երբ որ գլա ադի ժամանակավոր դու գնմանիս այն մարդուն, որ իրեն համար մանուկը կամ ծնունդը ճիշտ կարծես թրացին երեխան է, որ դու ուրախանաս այո, մեկ օր, երկու օր։ Գիտես է, որ դու օդարի զավակ թրացից զավակը գծնի եւ 2-3 օրվեջ դժվարություններու կհանդիպիս, դու չես մտածեր այն ուրախության մասին, դու իդ կնեղանաս, դու իդ քու ռոթին կյանքի մեջ կմտնես, բայց դու չես կրնար ռոթին կյանքի մեջ մտնել, երբ որ դու քու սրդետ ելեր ադերեխան, երբ որ քու գտե ադերեխան, դու երկրորդ օրը, երրորդ օրը դարիներ կանցնի եւ բամը չի գա որ գքողնա այն ծնունդի ուրախությունը։ Եթե Քրիստոս Հիսուսի ծնունդը, լսեք ինձ շատ լավ, եթե Քրիստոս Հիսուսի ծնունդը ցեզի համար ժամանակավոր ուրախություն է, կամ լավ բան է, կամ քեֆ, աս ամեն ինչի մասին մենք հիմա գանդրադառնանք, գիտիր որ ադի օդար ծնունդ է քեզի համար, ինչքան էլ եկեղեցի գուկաս, օդար ծնունդ է ադի, որովհետև Հիսուս Քրիստոսի ծնունդը, գիտեք հիմա մենք կգարտանք, որ բերավ ուրախություն, մեծ ուրախություն կրված է, ինձ էլ է մեծ ուրախություն, կնշանակե մեծ ուրախություն, ուրախությունը որ երկնային է, եթե դու ադի չես ապրիր, եթե դու ադի գակուգ չէ, ուրեմն Քրիստոս Հիսուսի ծնունդը եւ ընդհանրապես Հիսուսի էությունը քու կյանքիդ մեջ
Wi-Fi պես է գերտա գուկա։ Եթե Հիսուսի ծնունդի ուրախությունը կախված է քու բարակաների հետ, կնշանակե որ ես ու դու չենք ճանչնար մեր Աստծո։ Ամեն։ Իսկ այսօր այն օրն է որ դու գիտես որտեքրես երկնային եւ իսկական ուրախությունը Քրիստոս Հիսուսին։ Ով հայտնություն կստանա արդեն։ Գիտեք այսօր Հիսուս Քրիստոսի ծնունդը այն ուրախությունը ծեր քնությունն է։ Եթե այդ ուրախությունը հանգարց գործվի, եթե այդ ուրախությունը իրավիճակի առջև դու գտնվիս եւ հանգարց դու մոռնաս թե ինչ կար ընդհանրապես եւ դարվիս կուրոտին կյանքովդ, կնշանակի որ քնությունը ցախու է ծար։ Գիտեք ինչու։ Ղուկաս 2-ի մեջ եկեք բանակ Ղուկաս 2։ Ղուկաս 2:8-14։ Ղուկաս 2:8-14։ Այնտեղ հովիվներ գային թաշտի մեջ կեցած, որոնք իրենց հոդերուն գիշերվան բահբանությունը գնեին։ Ահա դիրոջ հրեշտակը անոնց վրա իջավ, ու դերոջը փառքը անոնց բոլորդիկը ձակեցավ, ու խիստ շատ վախցան։ Բայց հրեշտակը ըսավ անոնց. մի վախնակ, վասնզի ահա ես ձեզի մեծ ուրախության ավետիսմը գուդամ, որ բոլոր ժողովրդին պիտի լա։ Ասե բոլոր ժողովրդին։ Վասնզի այսօր փրկիչը ծնավ Դավիթին քաղաքի մեջ, որ օձյալ դեր է, եւ այս ձեզի նշանը ըլլա, մանուկը պիտի գտնեք խանցարուրով պատված ու մսուրի մեջ բարգած։ Իսկույն այն հրեշտակին հետ երկնային զորքերու բազմություն մի եղավ, որոնք Աստված կորնեին ու գսեին. երկնքի բարձրության մեջ Աստծո փառքը, երկրի վրա խաղաղություն, մարդոց մեջ հաճություն։ Եվ բոլորս ասենք ամեն։ Տեսեք հրեշտակը ինչ ասավ։ Ասավ հովիվներ իրենց համար գարած էին, նորմալ կյանքերին գաբրեին, հանգարց հրեշտակ եկավ եւ ասավ որ ես ձեզի բերի մեծ ուրախության լուր։ Մեծ ուրախության լուր։ Մեծ ուրախություն։ Այսինքն ինքը այն լուրը բերա, որ Քրիստոսի ծնունդը մեծ ուրախություն է։ Մարդիկ ինչի մեջ էին, որ գիտեք մարդիկ պետք ունեին ուրախության։ Մարդիկ պետք ունեին խաղաղության։ Եվ գսե եկավ եւ իրենց դվավ այն լուրը, որ ահա ցեզի մեծ ուրախություն, որ ինքը մեծ է, գա փոքր ուրախություն, գա մեծ ուրախություն։ Երբեք Հիսուսին ծնունդը քեզի համար թող չլա փոքր ուրախություն։ Թող Հիսուսի ծնունդը քեզի համար նույնպես լա մեծ ուրախություն։ Դուք գիտեք, ով գիտե որ Հիսուսի երբ որ ծնավ, Հերովդեսը մանուկներ մերծուց, բզդիկներ մերծուց, որով գուզեր որ Հիսուսը մեռնի։ Ինչ կգարձեք, աս հովիվներեն, ինչ կգարձեք, չի գար մարդ որ իր երեխանալ մերավ։ Եկ մեկ հատ մտածեք։ Հրեշտակը իրենց ստավ ահա ցեզի մեծ ուրախություն, խաղ երվագայ հովիվ մնե։ Իրեն ըսվեցավ ահա քեզի մեծ ուրախություն ման, քանի մի օր վերջ իր բզդիգը մերծուցին։ Կմնդացես ինչ ուրախություն։ Բայց Աստծո խոսքը գսե։ Ադիգը նշանակե որ Հիսուսի ծնունդի ուրախությունը կախված չէ քու իրավիճակներդ։ Հիսուս Քրիստոսի ծնունդի ուրախությունը կապ չունի քու դժվարություններուդ հետ։ Դու ուրախ պիտի լաս անգախ քու իրավիճակներդ, անգախ քու դժվարություններդ, անգախ քու
նեղ բարականերդ։ Դուք գիտեք, երբ որ մարդ իր երեխան գծնի, լսեք, երբ որ մարդ իր երեխան գծնի, թեգուս այն հայրը, որ ինքը աղքատ է, ով եղել է օրինակ անգեղծ, եթե ուզես ցերկ պարսասուր, զավակ ունեցել է, բայց երբ որ զավակ ունեցել է, լավ դրամական վիճակի մեջ չի եղած։ Ով եղել է։ 1, 2, 3։ Ձեզի հարցում, երբ որ դուք դրամական վատ իրավիճակի մեջ էիք, ադի գապ ուներ ձեր ուրախության հետ։ Գապ չուներ, ինչու որտեվ քու սեփականդ է։ Դժվարությունը հոս գապ չունի։ Իսկ եթե Հիսուս Քրիստոսի ծնունդը քեզի համար ժամանակավոր է, հանգարց դժվարությունը եւ այդ ուրախությունը կգործվի, դու Պողոսարակյալ գսե, ես եկել եմ ցեզի խոսելու այն Աստծո մասին, որուն դուք կբաշտեք, բայց չեք ճանչնար։ Կնշանակե, որ չեք ճանչնար դագավին։ Կնշանակե, որ ծերը չէ։ Կնշանակե, որ Հիսուսի ծնունդը ծեր սեփականը չէ։ Իսկ այսօր կոչ կնեմ քեզի, որ Հիսուսի ծնունդը, Հիսուսի ծնունդի ուրախությունը դու որտեքրես, քուգդ ըլադի։ Այն ադենը, որ գուկա երկնային ուրախությունը, որտեվ հրեշտակ ուրգե եկավ, երկինքեն եկավ, հրեշտակի ըսած ուրախությունը բարակայի ուրախություն չէ, այլ իսկական ուրախությունն է, ամեն, գիտեք, ինչպիսի ուրախություն, եթե մեկը իր սեփական երեխան ծնի, եւ ինքը հարուստ է, եւ շատ դրամ ունի, շատ հարուստ է, շատ ջող ծևով ընդունեց իր երեխային, հանգարց երեխան դերաճ կծնի։ Նշանակություն կունենա քու լավ իրավիճակդ, չունենար նշանակություն։ Իսկ այսօր շատերուդ կյանքի մեջ Հիսուսի ծնունդը գաղ է։ Լման չէ, հիվանդ է։ Շատ քրիստոնյաներու կյանքի մեջ Հիսուսի ծնունդը մեջը գա հիվանդություն։ Գիտես, երբ որ մարդ իր երեխան լավ չէ, ինչալ լա իրավիճակը լավ, ինքը դխուր է։ Եվ պամը չի փոխեր, իր հարստությունը պամը չի փոխեր, դրամը պամը չներ։ Իսկ այն մարդը, որ իր երեխան գադարյալ գուկա, իսկ Հիսուս Քրիստոսի ծնունդի ուրախության գադարելությունը դու կորոշես քու սրդիդ մեջ, քու կյանքիդ մեջ, թե ինչպես դիմավորես Հիսուսի ծնունդը, ադի դու կորոշես։ Եթե դու երկնային ուրախությունը այսօր ընդունես Հիսուսի, գիտեք, մի քանի օրեն արդեն կսկսվի։ Դուք երվագայք մեկը ամսում 6-ին արդուգել է, իր որոշած չաբիգը արդուկված չէ, կամ դեր աղդոդ է։ Հավատա քեզ գսեմ, լման ուրախությունդ կերտա։ Եթե դուն Աստծոր բաճարով քու ուրախությունդ կրնա երտա, կնշանակի, որ չես ճանչնար Հիսուսին։ Եթե ծնունդի ուրախությունը գախվեր է, թե դուն ինչ չափ պետք է սեղան բանաս, կնշանակի, որ չես ճանչնար Հիսուսին։ Քրիստոսի ծնունդը թողնա ձեր սրտերու քնությունը, ամեն։ Այսօր ես կհավատամ, որ դուք կընդունիք քերբնական այն ուրախությունը, քերբնական այն զորությունը, որ երբեք ոչ մեկ իրավիճակ չի գնար քողնալ այդ ուրախությունը, ադի կգոչվի Հիսուս Քրիստոսի ուրախությունը։ Հալելույա։ Գիտեք, այսօր շատ քրիստոնյաներ, որ ամեն բան գնեն, որ իրենք ֆիզիկական ջոխությանն այն, աս արիտներուն, աս տոներուն, դրամ չի գա մենք ինչպես պիտենենք։ Դուք գիտեք, որ ես դեռ մինչև մաչեմ գիտեր ինչպես պիտենեմ։
Ոչ 31-ին գիշերը, ոչ չի ալ հետաքրքրեր։ Որով ես գիտեմ, որ փրկիչս ծնավ։ Հալելույա, փրկիչը ծնավ, ադի գպավե։ Ադի գպավե։ Ուրախություն ունիմ իմ սրտիս մեջ, ադի գպավե։ Ես իմ մասից չեմ խոսիր ձեզ, ես կխոսեմ աստվածային ճշմարտություն, ես կխոսեմ սուրբ գրային չափանիշներ։ Ադորմար այսօր կոնե տուն եղիր ճիշտ չափանիշներու վրա քալող քրիստոնյա, որ Հիսուսի ծնունդը քեզի համար գլա քեր բնական, ոչ թե բնական։ Տարիներ ինձ համար եղել է բնական սովորություն եւ գոչվել է բստիկ զադիկ։ Ոչ բստիկ զադիկ է, ոչ ալ բնական օրմն է եւ ոչ ալ թիվն է որ կփոխվի։ Երկնային ուրախություն է որ գուկա։ Ամեն։ Գիտեք գրված է որ մեծ ուրախություն եւ 14-րդ խոսքի մեջ կսե երկնքի բարձրության մեջ Աստծո փառք, երկրի վրա խաղաղություն, մարդոց մեջ հաջություն։ Սա ինձ հետ մեծ ուրախություն, խաղաղություն, հաջություն։ Երեք բան եթե մենք մերը չլա, մենք ասանգալ գանցնի Հիսուսի ծնունդը նորմալ գանցնի։ Խաղաղություն, մեծ ուրախություն եւ հաջություն։ Գիտես Աստծո համար հաճելի էր որ իր միածին որդին տվավ։ Ինչքան քեզի համար է ադի հաճելի։ Ինչքան քեզի համար է ադի սուղ։ Ինչքան քեզի համար է ադի ուրախություն։ Աստված կատարյալը տվավ։ Մենք ինչն է որ կստանանք։ Երևակայք դուք նվեր պատրաստերեք, շատ լավ, շատ հիանալի, պատված, կատարյալ եւ դեղ պիտի խրգեք մեգում միջոցով։ Եվ ադիկա գահասնի կիսատ։ Գիտես այսօր ուրախությունը, խաղաղությունը գրնա քու կյանքի մեջ ըլլա գիսատ։ Ժամանակավոր, քիչ։ Ադորմար գսեմ մեծ ուրախություն, որովհետև գա բզդիկ ուրախություն։ Ամեն։ Հետսեք։ Գիտես Քրիստոսի ծնունդը գրնապեր է շատ կրոնական սովորություններ։ Կետրոնացեք։ Քրիստոսի ծնունդը գրնապեր է պարզապես սովորություններ։ Որ անպայման այսօր ասանք պետք է անենք, վերջը ասանք պետք է հակվենք, վերջը անանք պետք է անենք։ Պետք է անպայման այս ջաշը ուտենք, որովհետև ամսուն 6-ին այս ջաշը գուտվի ընդհանրապես։ Գիտեք, ասոնք խնդալիք են, բայց լալիք են։ Եվ որ թուն, եւ նայ, քննեք ու միտքդ, կսե խոսքը, նորոգվեցեք, ձեր մտքերը թող նորոգվին։ Մեկ հատ քննե միտքդ, ինչի մասին ամենաշատ կմտածես։ Ինչի մասին որ ամենաշատ կմտածես ադեստուն, ադեկու արժեքդ։ Հունվարին կորձերը կդգարանան։ Դեկտեմբերի վերջավորության վրայի գլա կորձը, ատչապ տրամ գարնեմ, դոլարն ապարսացեր է, մանրեմն է, գրնամ ասած ջաշերը ընեմ։ Գիտեք, Քրիստոսի ծնունդը գտարնա կրոնական սովորույթի քեզի համար։ Անպայման ասկազակ ամսուն 6-ին ես պիտակվեմ։ Ես ասկազակ այսօր ակվերեմ։ Պետք է անպայման ասինչ բանը, անպայման պետք է ասինչ բանը անեք։ Որտեքրե սուրբ կրային ճշմարտությունը կյանքիդ մեջ։ Սուրբ կրային ճշմարտությունը, սուրբ կրային չափանիշները կյանքիդ մեջ։ Ամեն թող ես կհրճագեմ սուրբ կրային ծնունդ կյանքիդ մեջ։
եղիր հովիվի պես, նստիր թող հրեշտակը կա քեզի ավետ է եւ մեծ ուրախություն թող կա վրատ։ Աղոթքի մեջ եղիր թող երկնային հրեշտակը դեսիլքով երևի քեզի հայտնություն մտա։ Ասե Քրիստոսի ծնունդը։ Ամեն։ Հալելույա։ Եվ եկեք բանանք Հռոմայեցիս 14։ Հռոմայեցիս 14-17 Վասնցի Աստծո արքայությունը, ասի Աստծո արքայությունը։ Գիտեք արքայությունը եկավ Հիսուսի ծնունդով, համաձայն եք էդս։ Աստծո արքայությունը գերագուր ու խմելիք չէ, հաբա արդարություն եւ խաղաղություն ու խնդություն Սուրբ Հոգիով։ Եվ բոլորս ասենք ամեն։ Ասենք ինձ արդարություն, խաղաղություն եւ խնդություն։ Ասոնք ավելցուցեք ուրախության հետ, ավելցուցեք հաճության հետ, եւ աս ամենը ես կհրճագեմ ծեր աս օրերուն վրա, ծեր կյանքի մեջ։ 31-ին գիշերը կես ժամ աղոտ կրեք։ Գիտեք ամեն տարի ամսուն 31-ին գիշերը ես եւ ծառայողը ամեն տարի 31-ին գիշերը գերտանքովից աղոթքի։ Մեկ ժամ գաղոթենք։ Գիտեք այնքան Աստծո ներկայությունը քաղցր գլա, որտեվ ամեն մարդ տարվերը ինչ պիտենե, ինչ պիտի չնե, մենք կվայելենք ադորի երկինքը։ Արդեն 3-րդ տարին է, չէ՞։ 3-րդ տարին է։ Դեք չեմ սերան պայման օֆիս եկեք։ Ծեր դուներու մեջ մեկ ժամ աղոթ կրեք։ Ասեք փառք ես Տեր որ ծնար, փառք ես Տեր որ ինձ դվիր կյանք, փառք ես Տեր որ խաղաղությունը, ուրախությունը կախված չէ իրավիճակեն, այլ կախված է երկինքեն, եւ փառք ես Տեր որ ադի ինձ ծրի դվիր։ Ասանք աղոթքներ փարսացուցեք։ Թող 2020-ը լա աստվածային, երկնային ուրախության լեցուն դարի։ Եվ բոլորս ասենք հալելույա, ամեն։ Գիտես Սուրբ ծնունդը ինչ է Սուրբին հագարակը։ Բիղծ։ Գիտեք Սուրբ ծնունդը եւ բիղծ ծնունդը իրար չի համընկնիր։ Լսեք։ Գամ աս օրերը, որ գոչվի Սուրբ ծնունդ, գամ ծերդունի մեջ կլա իրական Սուրբ ծնունդ, գամ բիղծ ծնունդ, չի համընկնիր երկուքը իրար հետ։ Գիտես մարդիկ ասի անցյալ դարի ալսի մարդիկ չեն խմեր ծնունդին օրը երկու կավատ կխմեն։ Գիտեք ադի ինքնաբերաբար դարձավ բիղծ ծնունդ։ Ասի օտոմատիկլի։ Մարդիկ ձոմ գնեն ունակ ասանք գզորեն ասանք բան գծխե ու չի ձխեր ասանք բան գնե կանտին գիշերը լակ մեկ հատ վարե արդեն ադի դարձավ բիղծ։ Չի համընկնիր իրար հետ։ Սիրելիս Սուրբ ծնունդը եւ բիղծ ծնունդը իրար հետ մեկտեղ չի կար, որովհետեւ լույսը խավարին հետ կապ չունի։ Կապ չունի։ Ես ցեզի գուզեմ օրհնել աս խոսքով, որբեսի դուք զգաք դարբերությունը։ Ադորոմար սրբությունով անցուցեք 31-ը, սրբությունով անցուցեք 6-ը։ Ինչ օր գուզե տողլա կապ չունի, գայր որ Հիսուսը ծնավ, չի եդակրքրեր օրը։ Ամեն սրբությունով, աղոթքով։ Հակոբոս 1:15 Ով օրհնված է, ինչքան օրհնված ես այնքան բարձր ծափար է Տիրոջը։ Ամեն, ամեն։ Հակոբոս 1:15 Անգեհեդո ցանկությունը հղանալով մեղք կծնանի եւ մեղքը որ գադարվի մահ կծնանի։ Գիտեք քիչ առաջի գա Սուրբ ծնունդ եւ գա բիղծ ծնունդ։ Եվ խոսքը գսե
խոսքը գսե դեսեք լավ 14-ին գարտակ սակայն ամեն մեկը գործվի իր ցանկություններեն հրաբուրված ու խապված անգե հետո ցանկությունը հղանալով մեղք կծնանի եւ մեղքը որ գադարվի մահ կծնանի գիտես ամեն բան կսկսի ցանկությունով ճիշտ հասկացեք իրար այդ հաց ուտելը լավ ժամանակ անցնելը այդ օրերուն շատ լավ բան է բայց երբ որ դու այդ օրը կցանկանաս փամը անել կցանկանաս կոնե ամենակիչը գմտնես այդ կրոնավոր մտնոլորտի մեջ գիտես դու գհղանաս մեղքը եւ դու ինքնաբերաբար մեղք կծնանի ադի հետսեք գիտես Աստծո խոսքը գսե մարդ իր ցանկություններեն գխապվի եւ կհղանա եւ կծնի բղծություն կծնի մեղք ադորոմարսի սուրբ ծնունդը կապ չունի բիղ ծնունդին հետ եթե բղծություն գա ինքնաբերաբար սրբություն չի գա ադորոմար ցեզի գքաչալերեմ որ որոշում գայացնեք հիմա կվնե որ իսկական ուրախությունը մտնե ձեր սրտերում մեջ իսկական ուրախությունը իսկական խաղաղությունը եւ սրբությունը մտնե ձեր սրտի մեջ աս հրաշալի Քրիստոսի ծնունդին լավ Հակոբոս առաջին գլուխ նույն երկրորդ խոսք Դեսեք ինչ կսե Մենք խոսենք ուրախության մասին իսկական ուրախության գսե եղբայրներ բոլորովին ուրախության արժանի բան սեբեցեք երբ գերբ փորձանքներու մեջ ինակ բոլորովին ուրախություն սեբեցեք երբ որ գերբ փորձանքներու մեջ ինակ գուզեք իսկական ուրախություն Աստվածաշնչյան չափանիշը ասե փորձությունները պիտի կան եւ դու ուրախ պիտի մնաս Ադիկ կոչի կերպնական ուրախություն Ադիկ գոչվի ուրախություն, որ կապ չունի փորձություններուն հետ։ Գերբ փորձություններու գանտիբիկ ուրախություն սեբեցեք։ Քիչ առաջսի Հիսուսը ծնավ, քանի որ վերջ երեխաներ մերան։ Բայց ադի երկնային ուրախություն էր Հիսուսի ծնունդը։ Նույնպես խաչվեցավ, բայց երրորդ օրը հարություն արավ։ Այնպես չէ, որ Աստված կուզե, որ դուք փորձվիք եւ դուք դխուրը լաք։ Չէ, Աստված կուզե ձեզի մտցնե կրագե մգրդության մեջ, որ գոչի փորձություններ։ Բայց ճիշտ հասկացեք, Աստված չար բաներով չի փորձեր։ Բայց խոսքը գսե փորձությունների երբ որ գահանտիբիկ ուրախություն սեբեցեք։ Երբ որ Քրիստոսի ծնունդի ուրախությունը քո մեջ այդ կլա գադարյալ, այն ադեն դժվարություններուն եւ փորձություններուն մեջ են կելլես որպես փայլուն ոսկի։ Գամալ մոխիր։ Ադորմար գտեսնես ծնունդին աս արիտներուն ուրախ կլանք։ Հանգարց Դեսնես հունվարի վերջավորության ասանք բամ մեղավ։ Ասանք մեն չմարավ։ Ուր է այդ ուրախությունը, ուր քնած։ Քնած այդ օրերուն հետ։ Ասի գոչվի ժամանակավոր խապեյություն, ուրախություն։ Թող բարակաները չի որոշե ձեր ուրախությունը։ Ամեն թող բարականերեն կախված չլա ձեր խաղաղությունը։ Թող բարականերեն թող կախված չլա ձեր սրբությունը։ Արագած 15
Քանի խոսք ալգարտանք եւ մենք միասին գաղութենք։ Արագած 15 մի բանակ ես ցեզի համար կգարտամ, որով բնակիր թարգմանություն միտ գարտամ։ Արագած 15:21 նայեք։ Հիմարությունը ուրախություն է բագասամիդին համար։ Բայց խոհեմ մարդը գուղ է իր ընթացքը։ Լսեք։ Հիմարությունը գսե ուրախություն է բագասամիդին համար։ Բայց խոհեմ մարդը գուղ է իր ճանապարհները։ Գիտեք, երբ որ քրիստոնյայի ուրախությունը կախված կլա իրավիճակները եւ սեղանի ջոխությունեն եւ տարբեր բղծություններ են, ասի գոչվի հիմարություն, ասմնդաձելագերբը։ Ադորամար գսե խոսքը, հիմարությունը, ով է դեսամացայնը, որ մեղքը հիմարություն է։ Գիտես, հիմարությունը գսե, հիմարությունը ուրախություն է բագասամիդին համար։ Բայց գսե խոհեմը, ով է խոհեմը, շատ խելացի, գիդուն, գիդություն ունեցողն է ժողովուրդ խոհեմը, որ գիտե հոս նստածները գիտողներն են, դուք գիտեք, գսե խոհեմը գուղ է իր ճանապարհները, այսօր դու ունիս հնարավորություն, որպեսզի ուղես քո ճանապարհդ, ես չեմ ասել, որ քո ճանապարհդ լման ձուր է, բայց այստեղ ինձ մեզ կսիալ եւ ամեն մեկս մեր ճանապարհներում մեջ գան խորտ ու փորձեր, եկեք համաձայնել լանք։ Այսօր այն օրն է, որ Աստծո խոսքի լույսով քո ճանապարհդ լման ուղես։ Ասի գոչվի խոհեմություն, խելացի, գիդուն, գիտություն ունենալու պատճառով դու գաբրիս, իսկ չունենալու պատճառով կգործվիս։ Ադորմար Հիսուս ինչ կսե։ Մի գերբարանիկ այս աշխարհի գերբarankով, այլ ծեր մտքերը թող նորոգվին։ Մտքերը նորոգվեցեք։ Կսե անմիդին համար, նայեք ինչ կսե, բագասամիդին համար, որում միտքը հին է, որում միտքը նորոգված չէ, ադորամար նորմալ է հիմարությունները։ Ուրախություն է նույնիսկ։ Բայց խոհեմը, գիդունը, աստվածավախը գուղ է իր ճանապարհները։ Ամեն, ադորմար դու կանչված ես, որ լաս խոհեմ եւ քո ճանապարհներդ քո ցերկերովդ ուղես։ Բայց ոչ ուժով է, ոչ զորությունով է, այլ Տիրոջ հոգիով է։ Ամեն։ Դու կանչված ես այսօր, որ ելնես Եթե քո մտքիդ մեջ կա հնություն կամ անմտություն, այսօր թույլ տուր, որ Սուրբ Օգիով ադի նորոգվի, որ քո միտքդ ըլլա նոր, որբեսի ամեն դարվա պես չանցնես աս ծնունդը, որովհետև կրոն չէ, Քրիստոսի ծնունդը կրոն չէ, այլ կատարյալ ուրախություն է, սրտի բժշկություն է, մտքի նորոգում է եւ որոշումներու արիթ է։ Դու այսօր արիթ ունիս որոշումներ առնելու։ Ամեն։ Սաղմոս 119 Սաղմոս 119 92 խոսքը Եթե քու օրենքդ իմ ուրախությունս չլար, այն ադեն կորսված պիտի ըլլայի իմ դրդմությանս մեջ։ Գսե եթե քու օրենքդ իմ ուրախությունս չլար, կորսված կլայի։ Այսօր ուրախությունը օրենքը պահելով է։ Այսօր ուրախությունը Քրիստոսի պատվիրանները պահելով եւ կատարելով է։ Ամեն։ Գսե օրենքդ իմ ուրախությունս չլար, հոս մարդը հայտնություն ստացել է։
Ժողովուրդ մարդը հայտնությունը ստացել է։ Լսեք շատ լավ, ոս մեծ հայտնություն կա։ Ինքը գիտեր է, որ երբ որ օրենքը բահեր է, ինքը ուրախ եղեր է։ Ասի հայտնություն է։ Գսե եթե որովհետև եթե ես չբահեի օրենքը, իմ ուրախությունս չլար քո օրենքդ, ինչու ուրախ է մարդը, որովհետև օրենքը բահեր է։ Գսեր ես կգործվեի, իմ դրտմությանս մեջ կգործվեի։ Իսկ դու որպես քրիստոնյա չես կանչված, որ դու դրտմության մեջ լաս։ Կմտածես ինչու դրտմության մեջ եմ ես, ինչու լավ չէ իմ իրավիճակս, ինչու դեռ նույնն եմ, ինչու վատ է իրավիճակս, ինչու չի փոխվիր գործյանքս, ինչու։ Պարզապես որովհետև դու երկնային ուրախությունը չես բաց օրենքը գադարելով։ Քրիստոսի բադվիրանը գադարելով։ Գիտեք մենք ուրախ կլանք Հիսուս ծնավ, բայց Հիսուս իր հետ բերավ բադվիրաններ։ Եթե գսիրես ինձի, բահի բադվիրաններս։ Ասես երը։ Գսիրես ինձի, գսիրեք Հիսուսին, բահեք իր բադվիրանները։ Ասի է ուրախությունը։ Երբ որ դու կգադարես իր բադվիրանը, երբ որ դու կգադարես իր սրդի փապակը, դու գլաս արդեն ուրախ։ Ով եղել է որ մարդու քարոզեր է, մարդը աբաշխարեր է, աշխարհի ուրախությունը չեպաված իրեն։ Գիտեք, ասի երկնային ուրախություն է։ Ինչու? Որովհետև դու պատճառ եղար, որ ինչ որ մեկը ծնի վերստին։ Ամեն։ Սա ինձ իդ Հիսուս ծնավ, որ ես չի մեռնիմ։ Սա ամենամեծ բան։ Որովհետև ես ու տուն պետք էր մեռնեինք։ Ես ու տուն մեղավոր էինք, պետք էր մեռնեինք։ Հիսուս ծնավ, որ տուն իդ կենթանանաս։ Իսկ ու կյանքովդ մի մերցներ տուն քեզի եւ Հիսուսի ծնունդը մի աժամցներ, լսե ինձի։ Հիսուսի ծնունդը մի աժամցներ։ Հիսուսի ծնունդը խմելը չէ, Հիսուսի ծնունդը ծխելը չէ, Հիսուսի ծնունդը քեֆը եւ բարը չէ։ Կաժամցնեք դուք այս սուրբ դոնը։ Մի աժամցներ սուրբ դոնը։ Սուրբ դոնը սուրբ բահ է։ Որովհետև դա սուրբ եւ սուղ է։ Անկին է։ Շատ սուղ է, մի աժանցներ, մի գետրոնանար ինչ պիտակվիս, մի գետրոնանար ինչ պիտուդես, սուրբ բահ է բարզապես, երկնային ուրախությունը խնդրե աստուց մե, Հիսուս կսե խնդրեցեք և գդրվի ձեզի, դժվար բան չէ, բիդի խնդրեք, և բիդի բահեք իր օրենքները, բիդի բահեք սրբությունը, Պարտավոր ես որպես քրիստոնյա բահես սրբությունը, որպեսզի Թադաստանին օրը բղծությամբ չի գնաս Տիրոջ առջև։ Վերջին խոսքերը ուզեմ կարդալ, ով բան փոխվեցավ իր ներսը։ 170-ը փոխվեցավ բամիր ներսը, փառք Աստծո, փառք Տիրոջը։ Դուք գիտեք, որ երկնքի մեջ դոն կա։ Դուք գիտեք, որ երկնքի մեջ կա սուրբ ծնունդ։ Դուք գիտեք, որ երկնքի մեջ կդոնվի սուրբ ծնունդը, բայց ոչ թե Հիսուսի ծնունդը, այլ վերստին ծնունդդ։ Օգաստ 15 Տեսեք երկնային դոնի չափանիշը, երկինքը գդոնվի սուրբ ծնունդ, և ես հիմա գուզեմ Աստծո խոսքով ներկայացնեմ երկնքի դոնական իրավիճակը թե ինչպես կլա։ Օգաստ 15-7 Ձեզի գսեմ թե
Այսպես ավելի ուրախություն պիտի լա երկինքը մեկ մեղավորի համար, որ գաբաշխար է, քան թե 99 արտարներու համար, որոնց աբաշխարություն պետք չէ։ Տեսեք, երկինքը գդոնվի սուրբ ծնունդ։ Կսե հրեշտակները բար գբրնեն։ Բան տնելով, երկ տնելով բար չեն բրներ։ DJ-ով չէ, որ իրենք կմարեն։ Ես կուզեմ ձեզի ներկայացնեմ երկնային սուրբ ծնունդը։ Կսե բար գբրնեն, ուրախություն կբարձրանա, ամեն մեկուն համար, որ նոր գծնի։ Ամեն մեկուն համար, որ վերստին գծնի։ Երկնային սուրբ ծնունդին մեզ դոնեցեք սուրբ ծնունդը։ Քարոզե մեկ մարդու, բրգե մեկումը։ Դες երկնային ուրախության չափանիշը ինչ է։ Երկինքը գուրախանա, երբ որ դու նաբաշխարես։ Իսկ դու ինչու գուրախանաս։ Երբ որ շատ տրամ ունես, երբ որ ջոխությունով գանցնես սուրբ ծնունդդ, երբ որ լավ գահակվիս, երբ որ ուզածներդ կքնես, իսկ եթե ադոնք չլան, իսկ եթե տրամ չունիս, իսկ եթե հակվածք չունիս, իսկ եթե ջաշ չունիս, նույնիսկ եթե հաց չունիս, Տեր ուրախ է սուրբ ծնունդով։ Այդ բարակային եթե Տեր ուրախ է սուրբ ծնունդով, կնշանակի որ դու ուրախանաս այնպես ինչպես որ երկինքը ուրախանա։ Նույնը գլաս, դու երկինքին հետ մեկ գլաս։ Եվ այն ադեն կրագը գտավվի։ Ադորոմար քեզի գոչ կնեմ։ Մի մտահոգվիր թե ինչ պիտակվիս, ինչ պիտի դուդես, ինչ պիտի խմես, մեղք մի կործեր այդ օրերուն, ուխտդ պահե, եղիր հադուկ։ Ես գիտեմ, որ տարբեր եք դուք, տարբեր մարդիկ, տարբեր դեղեր պիտի դոնեն, մեկ իր ասկականներուն, բարեկամներուն, մի ըլլակ իրենց բես։ Ամոթով ելելով մեղք մի կործեք։ Եթե դու սրդիդ մեջ գիտես, որ դու պետք չէ աս ինչ անես, որովհետև Աստծո հաճելի չէ, մի ներադի։ Հատկությունդ բայ է, լույս եղիր խավարի մեջ։ Սրբությունդ բայ է, սրբությունդ կավելնա, սրբությունդ տող չի բաքսի, աս հրաշալի դոնին մեջ, երկինք ուրախացուր, և երկինքն ա քեզի ուրախացն է, հալելույա։ Մենք կդոնենք Հիսուսի ծնունդը, ինչքանով երկինքը կդոնեք ու ծնունդդ։ Ինչքանով երկինքը ուրախ եք ու ընտածկովդ։ Փոխատարց պետք է ելա, չէ։ Աստված տվավ քեզի իր միածին որդին։ Աստված տվավ քեզի։ Առանց տրամի, առանց պատճառի, առանց պայմաններու։ Ինչքանով դու գուդաս իրեն։ Թե քո անցիդ գուդաս, փորիդ գուդաս։ Ուրիշին հաջեցնելու համար փոխզիչումներ գնես, կմտածես մեկ օր մնե, թող գանցնի։ Հիսուսի ծնունդի դոնը փոխզիչումի դոն չէ, սրբության դոն է, կյանքդ փոխվելու դոն է, ուրիշին կյանքը փոխվելու քու միջոցով ադոր դոնն է,
քնա ասկականներուտկով դոնե իրենց հետ բրգե իրենց բայց մի ըլլար իրենց պես կամեգը որ ամեն գսե հալելույա ծապարեցեք Տիրոջը ամեն եկեք ոտքի գնանք Ես կուզեմ վերջին խոսքերը ավելի ճիշտ է վերջին երկու խոսքը միասին գարտանք եւ աղոթ կնենք Տեսեք Հիսուսի չափանիշը ծնունդի Հովհաննես 3 առաջինեն 6-րդ խոսքեր Փարիսեցիներեն մարդ մգար Նիկոդիմոս անունով, որ հրյա իշխան մներ։ Ասիգա քիշերով Հիսուսին եկավ եւ ըսավ անոր. Ռաբբի, գիտենք թե դու Աստծուզմե վարտաբեդ եկած ես։ Վասնզի մեկը չի գրնար անել այն հրաշքները, որոնք դու ունես։ Եթե Աստված իրեն հետ չլա։ Պատասխան տվավ Հիսուս ու ըսավ անոր. Ճշմարիտ կսեմ քեզի։ Եթե մարդը նորեն չձնանի, չի գրնար Աստծո թակավորությունը տեսնել։ Նիկոդեմոս ըսավ անոր. Ինչպես կրնա մարդը նորեն ձնանիլ, որ ձերացած է, հնարավոր բան է, որ նորեն իր մորը որովայնը մտնե ու ձնանի։ Հիսուս պատասխան տվավ. Ճշմարիտ կսեմ քեզի։ Եթե մարդը չուրեն ու հոգիեն չի ձնանի, չի գրնար Աստծո թակավորությունը մտնել։ Մարմինեն ծնածը մարմին է ու հոգիեն ծնածը հոգի է։ Նիկոդեմոս անունով մեկ եկավ, ըսավ իրեն, ես քեզի կհավատամ, ինչու, որովհետև տեսավ հրաշքներ, տեսավ նշաններ։ Հիսուս չսավ, ու ինչ լավ էր։ Հիսուս սավ երկինքին արժանի չես, եթե մեկադա չի ձնիս։ Ահա ձեզի սուրբ ծնունդ։ Ահա ձեզի ուրախություն։ Մենք կհավատանք Հիսուսին, մեր հավատքը բարձր գլա, երբ որ մենք կտեսնենք հրաշքներ եւ նշաններ, ադի շատ լավ է, բայց երբ որ չի գան, միան վերստին ծնած մարդը իրեն համար նշանագություն չունի երևելի նշաններն ու հրաշքները իր ուրախության գեմ հավատքին վրա։ Միան վերստին ծնածը։ Ադորոմար Քրիստոսի ծնունդի ուրախությունը, զորությունը Տողլա կերպնական քու սրդիդ մեջ, կերպնական քու կյանքիդ մեջ։ Վերստին ծնած մարդ ես, ուրիշը թող ծնի քու միջոցով այդ վերստին։ Վերստին ծնած չես։ Եգուր ծառայութենեն վերջ մենք կաղոթենք քեզ համար վերստին կծնիս։ Կսե այնադենը որ երկնքի թակավորությունը մենք կտեսնենք, երկնքի արկայությունը մենք կտեսնենք։ Շատեր եկան Հիսուսին կով ուրախ դխուր կացին։ Մեկ եկավ ըսավ իրեն, Հիսուս ես ամեն ինչ կնեմ, ամեն պատվիրանները կբահեմ, ինչ ենեմ, սավ կնա ինչ որ ունիս ձախ է, երևես եգուր։ Ուրախ եկավ դխուր կնաց։ Ինչու, որովհետև երկնային ուրախություն չէր իր մեջը։ Ինքը ուրախ է, որ իբր թե պատվիրանները կբահի, ինքն իրենով կբարձենար։ Իսկ երկնային ուրախությունը այն ուրախությունն է, որ կապ չունի քո կրբանդ ինչքան տրամ գա։ Դու ուրախ ես անգախ այն բանեն, թե ինչքան տրամ ունիս կամ ինչ որ լա քո իրավիճակդ։ Այաս է սուրբ ծնունդը, այաս է սուրբ ծնունդի ուրախությունը։ Ադորոմար այսօր մենք կհրճագենք, որ մենք ունենանք իսկական
հաղթանակ, իսկական ուրախություն, թեպի իրական ուրախությունը։ Ամեն։ Եվ վերջին դերը գարտանք Եսայա 51 Եսայա 51:11 Դերոջը փրկվածները պիտի թառնան ու երկերով Սիոն պիտի կան անոնց գլխուն վրա հավիտենական ուրախություն պիտի ելլա անոնք ցնծություն եւ ուրախություն պիտի ստանան դրտմությունն ու հեծությունը անոնց մե պիտի հերանան ավասիկ խոստում քեզի ավասիկ քեզի երկնային խոստում թե ինչ պիտի ելլա քու կյանքիդ մեջ որպես քրիստոնյա որպես տիրոջ զավակ այս նոր դարի մեջ 2020-ի մեջ վերցուր աս խոսքը քեզի վերցուր աս խոսքը քեզի որտե կրե աս խոսքը թող այս տարի ելլա իսկական ուրախության տարի թող այս տարի ելլա քու կյանքիդ մեջ այնպիսի դարիմը այնպիսի ուրախությունը ստանաս երկինքեն որ ոչ մեկ բարակա ոչ մեկ իրավիճակ ոչ մեկ դժվարություն կրնա քողնալ այն ինչ որ երկինքեն է քու կյանքիդ մեջ ամեն անոնց գլխուն վրա հավիտենական ուրախություն պիտի լա ասա իմ գլխուս վրա իմ ընտանիքիս գլխուն վրա հավիտենական ուրախություն պիտի լա ես պիտի ծնծամ եւ ուրախություն պիտի ստանամ դրտմությունը հեծությունը պիտի հերանան իմ կյանքիս մեջ են իմ կյանքիս մեջ են ընտանիքիս կյանքի մեջ են Հիսուս Քրիստոսի անունով եւ բոլորս ասենք Հալելույա Ամեն Փառք Տիրոջը մենք հիմա միասին աղոթ կնենք Եվ սրտիս մեջ կա որ մենք ընդհանուր աղոթ կնենք եւ այն մարդիկ որոնք վերստին ծնած չեն վերջը մոդենան որպես իրենց համար աղոթենք Եթե վերստին ծնած ես Փառք Աստծո ընդունիր այս աղոթքի զորությունը քերբնական ուրախությունը եւ ունեցիր հզոր մուտք դեպի 2020 հզոր հավատք հզոր ուրախությունով Աստծո խոսքը գսե հրեշտակ եկավ եւ մեծ ուրախության ավետիսը դվավ Թող այսօր Հիսուս Քրիստոսի անունով ես կաղոթեմ դեր որ ինչպես հրեշտակ եկավ հովիվներուն դեր իմ Աստված եւ ավետեց երկնային մեծ ուրախության ավետիսը դեր իմ Աստված որ կապ չունի չափանիշ կապ չունի իրավիճակներուն հետ դեր կապ չունի դժվարություններուն հետ դեր Ես կհրճագեմ այն ուրախությունը որ քերբնական է որ երկնային է որ աստվածային է քո ժողովրդիդ վրա Հիսուսի անունով ամեն մեկուն վրա դեր ես կխնդրեմ դեր իմ Աստված որ ամեն մեկ սիրտ որ իմ այստեղ է որ ծարավ է դեր լեցնես իրեն քերբնական ուրախությունով երկնային ուրախությունով Հիսուս Քրիստոսի անունով Այսօր այն օրն է որ Տերը քո սիրտդ կլեցնե ուրախությունով այսօր այն օրն է որ Տերը կփժշկեք ու սիրտդ ամեն տեսակի դրտմութեն է ամեն տեսակի նեղութեն է ամեն տեսակի սխալ բաներ է ամեն տեսակի կապվածություններ է այսօր այն օրն է որ Տերը քեզի գուտա ծնունդի ուրախությունը իսկական ուրախությունը մեծ ավետիսը Սուրբ Հոգիով Հիսուս Քրիստոսի անունով դեր ես կհրճագեմ ամեն մեկուն վրա Սուրբ Հոգու զորությունը Սուրբ Հոգու ուրախությունը որպես հոգիի բդուղ որ անverջ է որ մեծ է, որ անսահման է, որ փոխանցիկ է Հիսուսի անունով փառք եւ պատիվ քեզ Տեր Շնորհակալ եմ Տերս Թող այսօրվա խոսքը Տեր իմ Աստված բդուղ բերե մեր կյանքերում մեջ Թող այսօրվա խոսքը զորությունը փառք քեզ Տեր
ես Տերս։ Տեր, շնորհակալ եմ երկնքին համար։ Շնորհակալ եմ Տեր, որ դու պատրաստ ես Տեր, որ երեք այսօր եւ հավիտյան նույնն ես Տեր։ Շնորհակալ եմ Տեր քո ծնունդիդ ուրախության զորության համար Տեր, որ այսօր ամեն մեկուն վրա գտապես Տեր իմ Աստված Սուրբ Հոգիով։ Փառք ես Տեր, ով որ ուրախության պակասություն ունի Տեր իմ Աստված։ Տեր այսօր լեցուր իր սիրտը, լեցուր իր սիրտը կերպնական ուրախությունով Տեր, որպեսզի տեսնե, որ փրկիչը ծնավ եւ բերավ իրեն փրկություն, ուրախություն, խաղաղություն, զորություն։ Փառք ես Տեր։ Անուն որ բարձր է, անուն որ փառահեղ է, անուն որ զորավոր է, անուն որ հաղթեց այս աշխարհին, անուն որ հաղթեց մահին։ Հալելույա։ Փառք ես Տեր, շնորհակալ եմ։ Հալելույա։ Փառք ես Հիսուս, փառք ես Տեր։